Ինչ ու է աղմը կումաղը Ստեփը գիտի հաղարծին գյուղի միջով անցնող գետի ափա մեր ստաղամասից Վարդանը նրան հիմա քիչ է գրավում իր երբեմնի սիրած բաղմունքը կարթով ձուկ որսալը Ինձ անհանգստացնում է գետի ես վիճակը որ դա նույնիսկ ձեռները լվալ չի լինում մեջին ինչ մնաց որ ձուկ բռնես ու ուտես ձկներն էլ ահա որ շատ պակասել են սա կոյուղաջրերը գետի մեջ են Ոչինչ չի փոխվել անգամ երբ Դիլիջանի կոյուղու մաքրման կայանը 6 տարի առաջ կառուցվեց Հաղարծին գյուղի տարածքում, չնայած 7 կիլոմետրից ավելի կոյուղատարն անցնում է երկու հարևան գյուղի Հաղարծինի եւ Թեղուտի միջով, սակայն այդ գյուղերը ներառված չէին ծրագրում։ Այն ժամանակ թեկուզ խոշորացված չէր համայնքը, բայց այնուամենայնիվ Թեղուտ եւ Հաղարծինը շատ հեշտ էր միանալ, միացնել կոլեկտրին, որպեսզի կոյուղաջրերը չլցվեր Աղստև գետ։ Հարցն առ այսօր բաց է։ Երկու գյուղն էր կոյուղու ներքին ցանցուն են գրեթե կիսով չափ եւ բոլոր խողովակներն ուղված են դեպի գետը։ Մեր աշխարհագրական դիրքը նենց է, որ մենք բարձր վեր ենք մենք, որ էլ կարիք չկա նասոսի։ Շատ մեծ ծախս պետք չի մեզ։ Մի հատ կենտրոնական մեր փողոցում կենտրոնական լինի կոյուղագից։ Միացնենք սրան եւ վերջ։ Խնդիրը նաև Վիոլիաջուր ընկերության դաշտում է Դիլիջան համայնքի խոշորացումից առաջ եւ հետո էլ ընկերության կառավարման են հանձնված միայն քաղաքի խմելու ջրի եւ կոյուղու համակարգերը իսկ գյուղերի բնակիչները բաժանորդ չեն եւ կարծես չեն էլ ձգտում այդքան էլ կողմ չէին որպեսզի մենք տանք Վիոլային Ասում են հանգուցալուծման ծայրը չի երևում 2014 թվականին կառավարության քաղաքապետարանի եւ միջազգային մի քանի կազմակերպության համաֆինանսավորմամբ մաքրման կայանի կառուցումը նաեւ բնապահպանական խնդիր պիտի լուծեր։ Ստացվում է գետը կոյուղաջրերի ձերծ է մինչև այդ գյուղերը հասնելը։ Ավտոտված ջրերը հոսում են նաեւ մաքրման կայանի սպիտակին տվող շենքի կողքով։ Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։